Հանուն ոչ եւ որդվո եւ հոգուի սրբո ամեն։ Եսօր որ զեյթունից ներքև իջա, տեսա երրորդ մասը շատ տաքա։ Ասենց ուրախացա, ասի գոնեստե մի քիչ տաքա։ Տերը թող էս նախավերջի աղոթաժողով նա էս տարվա, չորեքշաբթի կհավաքվենք աղոթքի, ու մեկ էլ ամսի հունվարի 15-ին։ Տերը թող մեզ աղոթքի մեջ հարատևելու շնոր և ողորմություն իջացնի, ամեն։ Որպեսզի ես ծննդյան դեպքը, իրադարձությունը, իրողությունը կարողանանք ընկալել, ես ուզում եմ մի քանի բան պատմեմ ձեզ Աստծո մեծության մասին։ Մենք գիտենք, որ Աստված մեծ է, բայց մեծությունը պատկերացնելու համար Աստծո ստեղծագործությունով կարող ենք այդ բանը ընկալել, հասկանալ և փոխանցել իրար։ Սա շատ կարևոր հարց է։ Ասում են նրան, մենք կարող ենք ճանաչել իր ստեղծածներով։ Ուրեմն աշխարհում, որ նայում ենք գիշերը, տեսնում ենք հազարավոր աստղեր։ Այսօր գիտությունը լրիվ ուրիշ ձևի է նայում, արբանյակ են բաց թողում, արբանյակի վրա հեռադիտակներ կան, տարբեր գրանցման սարքեր կան, այդ ամենը գրանցում են։ Եվ դուրս է գալիս, որ հազարավոր աստղեր կան։ Ամենամոտ աստղից լույսը, լույսի արագությունը մեկ վայրկյանում 300,000 կիլոմետր է։ Ամենամոտիկ աստղից լույսը գալիս է, հասնում է մեզ 4.5 տարում։ Եվ պատկերացրեք այդ մեծ հսկա տիեզերքը։ Ուրեմն միլիոնավոր, հազար միլիոն աստղը կոչվում է, միլիարդավոր աստղեր կան։ Եվ պատկերացրեք Աստված, որ այդ ամենը ստեղծել է։ Դուք երևի տեղյակ եք, որ մենք ժամանակի մեջ ենք ապրում։ Այսօր կիրակի օր է, վաղը երկու շաբթի, 3 շաբաթ օրեր։ Մեր համար ժամանակը ընթացք ունի, որ գնում է։ Աստծո համար ժամանակ գոյություն չունի։ Եվ ինքը կարողացել է մի քանի խոսքեր խոսելով, այս ամբողջ տիեզերքը, անհուն տիեզերքը ստեղծել ոչնչից, իր խոսքով։ Եվ հիմա այս ծննդյան պատգամն ինչ է, որ այդ Աստված, որ չունի ժամանակ, նրա համար ամեն բան ներկա է, այո է, հավիտենականությունը նրա համար այո է, ներկա է, այդ Աստված եկավ ու աստվածամոր արգանդի մեջ բնակվեց։ Այս խորհուրդը մենք անվանում ենք խորհուրդ մեծ և սքանչելի։ Այս խորհուրդը ահավոր խորհուրդ է, և այս ահավոր խորհրդի հետ հետևում մենք տեսնում ենք Աստծո ողորմությունը, մեծությունը, սքանչելիությունը։ Մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ, պատկերացրեք լուսնի վրա կամ Երևանի, երկրի վրա ընկած մի հատ քար, ժայռ, գիտնականները վերցնում են, այդ ժայռը ինքը գիտակցություն չունի, բայց ժամանակի ազդեցության ներգործումը կա նրա վրա։ Եվ այս ժամանակը փոխում է այդ քարը։ Մարդիկ կարողանում են չափեն նրանց տարիքը, թե լուսնի վրա, թե ուրիշ մոլորակի վրա, թե երկրի վրա ապրող եղող այդ քարերին, անկենթան իրերին։ Հիմա տարօրինակ մի բան կատարվեց ամենա անշուք մի քաղաքում կամ գյուղաքաղաքում, Բեթլեհեմում։ Այստեղ այդպես փիլիսոփայության մտքի
ներգործության մի վայր չէր։ Բեթլեհեմը հասարակ մի քաղաք էր։ Նրան անվանում էին Դավթի քաղաք։ Եվ այդ քաղաքում ծնվեց տիեզերքի արարիչը։ Հիմա դուք մենք ինչքան ուզենք Աստծուն պատկերացնենք, փուչ եւ դատարկ են լինելու մեր պատկերացումները։ Ես մի հատ ընկեր ունեի, անընդհատ ինքը գալի ասում էր, Աստվածաշունչը մարդիկ են գրել, խմբա գրել, դասավոր է, ասում եմ, լավ է, բայց 2000 տարում ինչի չկարացին մի հատ նենց գիրք գրեն, որ կարդացողի կյանքը, սիրտը, էությունը փոխվի։ Եթե մարդիկ են գրել, եթե մարդիկ են խմբա գրել, եթե մարդիկ են դասավոր է, այսօր էլ այդ մարդիկ կարող են գրել, խմբա գրել, դասավորել մի գիրք, որի անունը ուրիշ բան կլներ։ Եվ եթե դուք հիշում եք կործանվող կոմունիզմի գաղափարախոսները, առաջ էին քաշում այդպես գրքեր, որ այս գիրքը որ կարդակ երկիրը բոլոր հարցերը կլուծվի։ Բայց իրանք զուգարանի հարցը չէին կարում լուծեն, ճոռո բաներ էին խոսում, մարդկանց սովորեցնում էին ճոռոյաբանել, եւ այսօր մեր ժողովրդի, մեր երկրի դժվարություններից մեկը սա է։ Մենք ճոռո-ճոռո բաներ կարանք խոսենք մեծ-մեծ, եւ փոքր հասարակ բաներ չկարողանանք անել։ Ուրեմն պատկերացնում ենք ինչ է կատարվել։ Այս Գաբրիելը, որ Ավետիս տվեց Սուրբ Կույսին, այդ պահից սկսած տիեզերքի արարիչը ժամանակ ասած բանի տակ մտավ։ Իր համար ժամանակ չկար, ապագան էր տեսնում, անցյալն էր տեսնում, ներկան էր տեսնում, ամեն բան բաց ու հայտնի էին Աստծո առջև, որին մենք պիտի տանք մեր հաշիվը։ Ուրեմն այդ Աստված, արարիչ Աստվածը եկավ, մտավ մարդկային սերնդի մեջ, մտավ մարդկային պատմության մեջ, եւ ինչպես հղիության օրենքներ, ճիշտ նույն ձևի, իր ժամանակին ինքը ծնվեց, ծնվելուց մեծ դեպքեր կատարվեցին։ Ուրեմն այս կարճ ուզում եմ պատմեմ, որպեսզի էությունը կարողանանք ընկալել։ Աշխարհագիր եղավ, եւ այս աշխարհագիրը մարդահամարը պատվեր էր տալի, որ ամեն մարդ գնա իր ծննդավայրը, իր նախնիների եղած տեղը գրվի։ Եվ Հովսեփն էլ, որ Դավթի տնից էր, գնաց Բեթլեհեմ, Դավթի տուն, որպեսի ցուցակների մեջ գրվի։ Այս մարդահամարները կարող է հենց Հրեաստանում էին անցկացնում, թագավորների հրամանով, կայսրերի հրամանով, որպեսի հարկերը ճիշտ հավաքեն։ Սա շատ էական մի հատ հանգամանք էր, որ կայսրությունը այս բանը ուզում էր անել։ Եվ այդ ժամանակ Աստվածամոր երկունքի ցավերը բռնեցին, եւ նա ծնեց Հիսուս Քրիստոսին։ Ինքան կարևոր է եղել այս ծնունդը, որ հրեշտակը եկել անունն էլ ասե, որտեղ մարդիկ կարող են Հովսեփ դնեին, կամ Հովսեփի հոր անունը դնեին, ոնց որ մեր իրականության մեջ տարածված է, որ պապի կամ հոր անունն էին դնում երեխային։ Սա էական մի բան էր։ Նաև էական մի բան էր, որ որպեսի Հիսուսը, այդ Հիսուսի Աստվածամոր արգանդի մեջ հայտնված Աստվածորդու սաղմը զարգանա, ճիշտ մարդկային օրենքները եղան։ Այսինքն 9 ամիս, 9 օր, չգիտեմ ինչքան, ճիշտ այդ օրենքներով եւ ճիշտ երկունքի ցավերով։ Եվ այդ ամեն բանը ծնվելուց հետո, որտեղ աշխարհում Հիսուսին տեղ չկար, եւ ինքը քարանձավ, քարայրի մեջ ծնվեց, սա տարօրինակ մի բան չէր։ Բայց հետաքրքիր
մի եզրահանգում կա սրանից։ Այսօր Աստված նույնը ինչի համար մենք մտածել ենք ինչի համար, երբ որ փրկությունը կատարվում է Հիսուսի հարությունով, Հիսուսի խաչի վրա մահվում, խաչի վրա թափված արյան արժանիքով ենք մենք ստանում մեղքերի խաղություն և թողություն։ Ինչի համար է եկեղեցին սենց կարևորում, նշանավորում Հիսուսի հարություն, Հիսուսի ծնունդը։ Ինչ իմաստ ունի։ Շատ մեծ իմաստ։ Օրինակ մարդիկ ասում են, ինչ կա Երուսաղեմում, մարդիկ գնում են նայելու։ Ես չեմ եղել Երուսաղեմում, բայց նայելու շատ բան կա։ Կողքերը երբ որ նայում ես, տեսնում ես այդ տներին Հիսուսը նայելը, այդ փողոցներով իր ոտքը կապել են։ Սա շատ կարևոր բան է, բայց ավելի կարևոր մի ուրիշ եզրակացությունը, որ Աստված հաճենում է ծնվել մեր սրտերի մեջ, մեր մեջ։ Աստված, ասում էր Պողոս սրբազան առաքյալը, մեր մեջ փառած հույսը, փառքի հույսը Աստված է, որ ծնվում է մեր մեջ։ Հիմա հարցը ուրիշ տեղ է։ Երբ որ Հիսուսը ծնվեց, ամբողջ աշխարհը ոնց որ դեմ էր, նախ իջևանատանը կամ հյուրանոցներում տեղ չկար Հիսուսի համար։ Մի օր ընտանիքով գնացել ենք Մոսկվա, ուր գնում ենք, գրածա տեղ չկա, տեղ չկա, այդ ադմինիստրատորի մոտ է լիքը մարդ, հերթ, բան, ասում է տեղ չկա, ինչ եք մեզ անհանգստացնում, բան։ Այս ղեկավար է, ադմինիստրատորը այդ մի հատ մարդու անձնագիր վերցրեց, այ այս մարդու նման ճիշտ փաստաթղթեր ներկայացրեք, ձեզ տեղ կտանք։ Այդ էլ թարսի նման հայ էր։ Գնացի ասի այդ տղա, ինչ ես ներկայացրել, ասես փող եմ դրե մեջը։ Այս աշխարհը իր օրենքներն, իր սկզբունքներն ունի, որը մենք շատ լավ սովորել ենք։ Եվ այս սկզբունքների հիմքում ընկած էր մի բան՝ հալածեն Հիսուսին։ Սա մենք չպետք է մոռանանք։ Որտեղ Հիսուսը ծնվում է, այնտեղ գալիս են այդ չար ուժերը, կայսրական ուժերը, հռոմեական մեծագույն կայսրության ուժերը, որպեսզի Հիսուսին գտնեն ու սպանեն։ Հետաքրքիրն ի՞նչ է, որ ավանդությունը, ղպտի եկեղեցու ավանդությունը պնդում է, որ Եգիպտոսում 72 տեղ է եղել, որտեղ այդ Հերոդեսի լրտեսները եկել են, քթել են Հիսուսի բնակության վայրը, և նույն ձևով երազով ու հրաշքով նա տեղափոխվել է։ Ես այդ տեղերից եղել եմ ընդամենը 2-ում, շատ հետաքրքիր տեղ էր, որտեղ անձամբ Հիսուսը, մայրը, Հովսեփը բնակվել են այդտեղ։ Սրանք սուրբ տեղեր են, որտեղ մարդը գնում և տեսնում է, սրանք մտածածին հորինվելու առասպելներ չեն, հապա իրողություններ են, որոնց մասին խոսում է եկեղեցին արդեն 2016 կամ 17 տարի։ Ինչը այս ամբողջ բանի էությունը։ Այսօր, երբ որ Հիսուսը սկսում է մեր սրտի մեջ ծնվել, երբ որ հավատքով իրեն ընդունում ենք, երբ որ աղաղակում ենք մեր մեղքերի համար, և Աստված գալիս է մեր մեջ բնակվում, կամ վերականգնում ենք մեր մկրտության ուխտը, և սուրբ հաղորդությամբ Հիսուսի մարմինն ու արյունն ենք ճաշակում, էական փոփոխություն է կատարվում մեր մեջ։ Դրսի կողմից Հերովդեսը լրտեսներ է գրգում, որպեսզի Հիսուսը սպանեն։ Աշխարհը իր օրենքներն ունի, և այս աշխարհի օրենքները մենք խախտելով համիտենականության ողորմությանն ենք մոտենում։ Սա կարևոր բան է։ Բացի այդ աշխարից, որը պնդում է, որպեսզի մենք Հիսուսը մի կողմ թողնենք, անպտուղ դառնանք, քայքայվենք,
մենք էլ որոշ ջանքեր ենք գործադրում։ Մենք աշխարհում հանդիպում ենք Աստծո պատվիրաններին հակառակ բաների։ Երբ որ ես Աստծո պատվիրանը որ կատարեմ, ինձ եկամուտ կամ օրհնություն չի, եւ ես այդ պատվիրանը խախտում եմ։ Սա նշանակում է, որ Քրիստոսի թագավորությունը կամ Աստծո թագավորությունը, Աստծո արքայությունը դեռևս իմ սրտի մեջ լուծված չի։ Շատ կարևոր է Հիսուսի ծննդի ժամանակ, որպեսզի մենք քաջ գիտակցենք, որ առաջինը տեղյակ եղան հովիվները, որոնք երկնային պատարագին մասնակից եղան։ Նրանց աչքերը բացվեցին եւ նրանք տեսան երկնքում հրեշտակների պաշտամունքը, որոնք բարձր ծայնով երգում էին։ Մեր եկեղեցին այս բանով պատկերացնում է, որ մենք էլ, երբ որ պատարագին մասնակցում ենք, մենք էլ երկնային պատարագի մաս ենք կազմում։ Դրա համար մենք մեր հավատացյալ եղբայր քույրերին խնդրում ենք պատարագի ժամանակ ոչ մեկին չխոսել, ոչ մեկին դիտողություն չանել։ Մենք մասնակից ենք ոչ թե երկրի վրա, հապա երկնային պատարագին, որտեղ մենք Աստծո մեծագույն ներկայությունն ենք վայելում, մարմին եւ արյուն Հիսուսի Քրիստոսի։ Մենք ոչ միայն տեսնում ենք այն, այլև ուտում ենք հացը, որ Հիսուսի մարմինն է, գինին, որ Հիսուսի արյունն է։ Նրա սուրբ ներկայության մեջ մենք մարդկանց խնդրում ենք չխոսեն, ոչ մի բան դիտողություն չանեն, բայց մարդկանց մեծ մասը դեռևս այդ ենթադրություններին, այդ մոտեցումներին ծանոթ չեն։ Մի դեպք ուզում եմ պատմեմ, որպեսի առաջ գնանք։ Մի միաբան միջնադարյան այս զրույցը ես պատմիչների մոտ եմ կարդացել։ Մի միաբան երիտասարդ գալիս ուխտ անում, որպես ես մարդկանց հետ ապրի, մի քիչ մնում ա մի քանի ամիս, ասում ա, գիտեք, այդ իր անգերներից մեկին ասում ա, ես չեմ կարում հավատամ, որ էսի այս հաղորդությունը Հիսուսի մարմինն ու արյունն ա։ Ոչ մեկը տենմա չեն զարմանում, ասում են, ախպեր, մենք էլ ենք քո նման, հաղորդ քարը Աստված քեզ կհայտնի։ Մի օր, մի քանի ամիս անց, պատարագի ժամանակ էսի բարձր ձայնով բղավում ա, գալիս են, ինչ ա եղե, ասում ա, ես անցավ աչքովս տեսա, ոնց էր Հիսուսի կողից ջուրն ու արյունը ներհոսում այդ գավաթի մեջ։ Ոչ մեկը չի զարմանում, ասում ա, դու հավատքով որ մնաս, ավելի մեծ բաներ կտեսնես։ Մենք ո՞նց ենք արձագանքում ես ամենին։ Վայ, գիտես, ես ինչը տեսիր, կա տեսել, ո՞նց կմնի։ Հասարակ ճշմարտություն ա տեսել։ Մենք շատ պետք է զգուշ մնանք, որ մեր մեջի Հիսուսին չնեղացնենք։ Տեսեք, ինչքան համակարգ ունեին, Հերոդես թագավորը կար, պալատականները կային, Փարիսեցիները կային, Սադուկեցիները կային, ինչքան մարդիկ կային, կրոնագետներ կային, դպիրներ կային, որոնք օրենքը գիտեին ու բացատրում էին, եւ հետաքրքիր է, երբ որ այս թագավորները այցելում են արևելքից, ամբողջ գրված է, հետաքրքիր բան է գրված, ամբողջ Երուսաղեմը տակնու վրա եղավ, այդպես է գրած, շարժվեց։ Ասեցին, գիտեք ինչ ա եղել, Հիսուսն ա ծնվել։ Ոչ մեկը սրանցից չասեց, որտեղ ա ծնվել։ Այդ օտար մոգերն էին հետաքրքրում, թե որտեղ ա ծնվել։ Եվ պատասխանը եղավ, որ Հիսուս պետք է ծնվի Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում, հիշում եք։ Այդքան պաշտոնանքներից, այդքան պաշտոնով մեծ հարուստ մարդկանցից ոչ մեկը լայաղ չարեց այս մարդկանց հետ կամ առանձին գնար Բեթլեհեմ, տենար էս ինչա, ուր է այդ Հիսուսը։ Ուրեմն սիրելիներ, մենք շրջապատված ենք մարդկանցով,
որոնց բնավ չի հետաքրքրում քրիստոնեությունը։ Եվ այս մարդկանց մենք անձնական օրինակով պիտի ցույց տանք, ոնց որ Մարիամը, ոնց որ Հովսեփը, որ մեր համար շատ թանկ է Քրիստոսը, մեր համար կարևոր է Հիսուսը, մենք նրան սիրում ենք, մենք նրան մեծարում ենք, մենք նրա ձայնը լսում ու պատգամները կատարում ենք։ Տերը թող մեզ ամենքիս օրհնի։ Ուրեմն Հիսուսի ծնունդը մի բան էր, այդ ծնունդը պահպանելը մի բան, այդ ծնունդը այդ երեխային պահպանեց Աստված իր զորությունով, իր սքանչելի զորությունով։ Այսօր այդ զորությունը մեր մեջ չի կարա գործի, եթե մենք հանձնչառնենք այդ տառապանքները, այդ ցավը Հիսուսի կենդանի մնալու, աճելու, մեծանալու այդ ցավը։ Հիմա տեսեք ինչ է, այդ տիեզերքի, այդ արարիչը, այդ հսկա, այդ Աստված մարդկային տրամաբանության մեջ չտեղավորվող այդ Աստվածը հայտնվել է Բեթլեհեմի մսուրի մեջ։ Հիմա ինչ ա ուզում, ասում ա, դուք ձեր սրտի մեջ, եթե չունեք Հիսուսին, կարող եք ձեր սիրտը բացել, աղոտք անել, և Հիսուսը կգա ու ձեր մեջ կբնակվի։ Մենք էլ գիտեք ինչ ենք ասում, այս քանի օրը նենց եղավ, շատ հավատացյալների հետ խոսեցի, ինչքան ես կարդում ավետարանը, շատ քիչ են կարդում, ժամանակ չունենք կարդալու, բայց չէ որ Աստված իր խոսքն ա տվել Աստվածաշնչի մեջ։ Մենք աղոտք ենք անում Աստված լսում ա, Աստված ուզում ա մեր հետ խոսի իր խոսքի միջոցով, մենք ժամանակ չունենք, մենք հոգնած ենք, մենք ամբողջ օրը վազվզում ու զբաղվում ենք։ Բայց ինչ արեց Սուրբ Ընտանիքը, Մարիամն ու Հովսեփը, ամեն բան թողեցին, իմ վրա որ նոր էի դարձեք, եմ ինչև իմ ամենաշատ է այդ բանն ազդել, հենց պատգամը առան, գիշերը վեր կացան ու գնացին, ինչ չմտածեցին, ինչ տանենք, ուր տանենք, բարեկամներին հաջող ասենք, երեխայի պահպանության հարցը իրենց կյանքի մեծագույն հարցն էր, որն ա քո կյանքի մեծագույն գործը, Հիսուսը քո մեջ թագավոր հռչակելը, տարածելը, նրա զորությունը քո մեջ ընդարձակելը, թե քո խելքի բրդածը անելը։ Սիրելիներ, մենք հայր մերի մեջ ամեն օր աղոթում ենք, Տեր Աստված թող քո կամքը լինի ու մեր կամքն ենք գործադրում Մեղա Աստծո։ Մենք միշտ հայր մերի մեջ ասում ենք, թող քո կամքը լինի ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, և մեր մարդկային մտածողությամբ ապրում, քայլում ու ընթանում, Աստված թող բոլորիս ողորմություն անի։ Երեք ամբողջ կաթոլիկ աշխարհը կամ մոտ 2 միլիարդ մարդ կաթոլիկները, որոնցից 1.5 միլիարդն են, նշեցին Հիսուսի ծնունդը։ Մենք էլ ամսի 6-ին պիտի նշենք Հիսուսի ծնունդը։ Ինչպես ենք նշելու։ Մենք թողում ենք, թույլ ենք տալի, թողտու ենք, որ մեղքը, ապականությունը մեր սրտի մեջ վերկենան և ճնշեն ու նեղեն Հիսուսին։ Մենք թույլ ենք տալիս, որ Սատանան ու նրա գործակիցները հարձակվեն Հիսուսի վրա ու նա մեր մեջ չթագավորի։ Հայր մերից հետո, երբ որ Հիսուսը աշակերտներին սովորեցրեց հայր մեր աղոթելը, Հիսուսը մտածեց, որ մարդիկ կարող ա երկրորդական համարեն ընդգրված բաները, ձեզ Աստված չի ներելու, եթե դուք ուրիշներին չներեք, ավելացրեց, հիշում եք, ինչպես դուք կներեք մարդկանց, այնպես էլ ձեր երկնային հայրը կների ձեր մեղքերը ու հանցանքները։ Սա շատ կարևոր մի բան էր, որ հայր մերից հետո անմիջապես հնչեց այդ ուսուցումը։ Ես ուզում եմ, որ այսօր ամեն մեկս մեզ գնահատական դնենք։ Ինչ թվանշան ա դնելու Հիսուսը, երբ որ նա իմ էր անկած
անկյալ կամ ընկած կյանքին։ Հիսուսը պետք է ասի, ապրես բարի ու հավատարիմ ծառա, դու ներել ես մարդկանց մեղքերը, ես էլ ներում եմ քո մեղքերը։ Ինչ պետք է ասի Հիսուսը մեզ։ Ինչով պիտի ավարտվի Հիսուսի խոսքը։ Մենք այսօր ծանր մի իրավիճակի առջև ենք հայտնվել որպես ազգ, որպես պետություն։ Մենք հայհոյում ենք, անպատվում ենք, ծեր ենք առնում, բայց ոչ մեկը չի կարում շինի իր տունը ամուր շայրի վրա։ Մենք չենք կարում Հիսուսի ծննդին հավատալով մեր սրտի մեջ Քրիստոսի թագավորությունը աճեցնել, մեծացնել։ Միշտ հիշեք, Քրիստոսը աճում էր, մեծանում էր աստվածային կարգի համապատասխան, որ Աստված դրել էր, որպեսի մարդիկ աճեն, մարդիկ զորանան, մարդիկ մեծանան, մարդիկ տարիք առնեն։ Մենք էլ դանդաղ աստիճանաբար, բայց Հիսուսը մեծարելով նույն կանոնի համապատասխան կարող ենք ապրել, կարող ենք ընդանալ, եթե այդ վստահությունը մեր սրտերի մեջ ամուր և հաստատված լինի։ Այս ծննդի ամեհի լինելը, ահռելի լինելը, ահավոր լինելը, որ Աստվածաշունչը անվանում է սքանչելի խորուրդ, և Հիսուսին անվանում է հսոր Աստված, հավիտենականության Հայր, խաղաղության իշխան, այսօր մեր առջև դրվածը որպես խնդիր, ինչ ենք լուծում այդ խնդիրը, ինչպես ենք լուծում։ Մենք ուզում ենք մի կողմից հավիտենական կյանքը ժառանգել, իսկ մյուս կողմից պիղծ, անարդար և պատվիրանները խախտելով կյանք ունենալ, որը Աստծո մոտ անընդունելի է։ Չի կարա Աստված ընդունի դա։ Եվ այս բանը մենք ուզում ենք, որպես ծննդյան պատգամ դուք ձեր սրտերի մեջ գրեք։ Այսօր Քրիստոսը ծնվեց, պատգամ եղավ հովիվներին։ Այսօր հիմա մեր սրտերի մեջ է ծնվել Հիսուսը, նրան պահել, գուրգուրել, պաշտել ու երկրպագել է հարկավոր։ Ուզում եմ ավարտեմ այսօրվա այս փոքրիկ պատգամը հետևյալ բանով։ Հրյաստանում կրոնական խմբավորումներ կային։ Ամենամեծ խմբավորումը փարիսեցիների խմբավորումն էր։ Սրանք շատ զգուշ էին ուտելու, խմելու, աղոթելու մեջ, բայց սրանցից ոչ ոք չեկավ Հիսուսի ծնունդը ողջունելու։ Հրյաստանը այդ ժամանակ ամենաուժեղ պետություններից մեկն էր Ռոմի կայսրության մեջ։ Հերոդեսը հսկա գումարներ էր ծախսել և այդ տաճարն էր սարքել, բայց իշխանավորներից ոչ մեկը չեկավ Հիսուսին ողջունելու։ Եվ հովիվները, որ բնականը Աստծո մոտ փարիսեցիների համար անմաքուր մարդիկ էին, սրանք եկան։ Եվ նայեք ում հետ է Աստված խոսում, մի հատ աղջկա էդ, 12 մեր եկեղեցին գտնում է, 14 տարեկան է եղել Աստված ամայրը։ Աստված ոչ մեկ էլ չի լինում խոսում, իսկ կնու չի տա խոսում։ Երբ որ հրեշտակը սրան ասեց ծննդի մասին, իս առաջի գործը, որ Աստված ամայրը արեց, ինչ արեց, ով հիշում, վեր կացավ գնաց Եղիսաբեթի մոտ, որտև Եղիսաբեթը կարիք ուներ խնամքի։ Ուրեմն առաջի բանը Սուրբ Հոգու լցված լինելու, Աստծո զորությամբ պարփակված լինելու, Աստծո զորությունը մեր վրա ունենալու առաջի նշանը մարդկանց, պարս հասարակ մարդկանց, նախ և առաջ իրենց հարազատներին ծառայելն է։ Տերը թողես ծառայության հոգին տամես։ Սա մեծ նշան է լինելու, որ մեր մեջ Քրիստոսը գոյություն ունի։
Քրիստոսը կարող է աճել, Քրիստոսը կարող է հզորանալ եւ մեր կյանքի Տերը ու իշխանը լինել։ Քրիստոսով իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Իրոք մեր շրջանը, մեր դարաշրջանը լավ է, ծանր է, բայց լավ ժամանակներին ենք ապրում հիմա։ Ես զարմացա մեր քույրերից մի քանիսի վրա։ Սրանք շատ ծանր հիվանդ էին, եկել էին, որ աղոթք անեն։ Ես ես քույրերին մի հատ հասարակ բան ասի, ասի, որ սկսես տասանց կես քնել, կլավանաս։ Ծից աղեցին, ինչ կապ ունի քնելը։ Բանա, քանիսին ես քնում, չէլ երեխա, երկուսին, իրեքին։ Ասեցի, դու հիվանդանալու ես, ավելի ես ծանրանալու, փորձի քնել։ Ես ուրախ եմ, որ սրանք փորձեցին գիշերը քնելու համար։ Քնեցին, մի քանի շաբաթում լավացան, ճիշտ աղոթք էլ արեցին եւ այլն, բայց էության մեջ մարդկությունը երբեք այսքան անզգան չի եղել, ուղղակի անզգան ենք։ Գիշերը, բայց հեռախոսով խոսեմ, գիշերը խոսելու համար չի, գիշերը քնելու համար։ Այսօր փոքր է, գյուղ էի գնացել, ժամը 9-ին, 9:30-ից բոլորը քնում էին, բայց առավոտը 4-ին, 5-ին վեր էին գնում։ Մենք ես մեզ թվում է, մենք այսօր շատ բան գիտենք, ինչի կարողանում ենք հեռախոսի կնոպկեքը սխմել։ Ես վատ լուր ունեմ ձեր համար, կապիկներն էլ կարում են, մի քանի օրում սովորացնում են, սխմում են, հեռախոսի համար են հրգում, տենց ինչ որ մի հատ տենց, եւ ասեմ, որ 90%-ը, 95%-ը չգիտեն էլ այդ հեռախոսը ոնց է աշխատում։ Բայց նրանք, ովքեր գիտեն, դրա վրա չեն զարմանում, իրաց ծանրությունը դրա վրա չեն տնում, հապա ման են գալի, որ քտնեն այն աստծոն, այն արարիչ աստծոն, որ 2017 տարի առաջ մար մնացավ, մարդացավ, ծնվեց կատարելապես իմ արյամա սրփոքույսեն Սուրբ Հոգիով։ Իս աստծոն քտնելն է մեր ուրախությունը, մեր կյանքը ու մեր փրկությունը։ Եվ երկրորդ, մենք այդ աստծոն քտնելուց հետո պիտի կարողանանք ամբողջական ձևով նրան պահպանել, թույլ տալ նրա թագավորությունը աճի, այդ խմորը, թթխմորը, որ կծվել է խմորի մեջ, աճի ու մեծանա, ոչ թե առանձնացնենք, բաժանենք մեր սիրտը, բաժանենք մեր մտքից, մեր մարմնից, եւ թույլ չտանք Քրիստոսը աճի ու մեծանա։ Տերը ամենքիդ օրհնի, Աստծո ողորմությունը բոլորիդ հետ։ Ուրեմն հիշեցնեմ, որ մենք մեկ էլ հանդիպում ենք չորեքշաբթի օրը, աղոթքի օր կանենք, եւ դրանից հետո հունվարի 15-ին։ Հույս ունենք, որ մի քիչ ծրտերը կմեղմվեն, մենք ցենք շատ չենք մրսի։ Տերը թող ձեզ հետ լինի, ամենքիս օրհնի, ամեն։ Ամեն։